Մեդիահաբը գրում է. Սանկտ Պետերբուրգի պատմական կենտրոնում Գարոխովայա փողոցի կոմունալ բնակարանում շաբաթօրը հրդեհ է տեղի ունեցել։ 4 մարտ տուժել է, հայտնում է ՌԴԱ-ին քաղաքային վարչությունը։ Այսօր կեսօրից հետո Սանկտ Պետերբուրգի կենտրոնում բռնակված հրդեհի հետևանքով 15 քառակուսի մետր միջանցք է այրվել Գարոխովայա փողոցի 25 հասցեում գտնվող կոմունալ բնակարաններից մեկում, ասվում է զեկույցում։ Ինչպես նշվում է, 6-սենյականոց կոմունալ բնակարանում բռնկված հրդեհի մասին հաղորդում է ստացվել Մոսկվայի ժամանակով ժամը 13:16-ին։ Հրդեհը մարվել է 15 մասնագետների և 3 միավոր տեխնիկայի կողմից։ Բոլոր տուժածները հոսպիտալացվել են։ Հրդեհի պատճառներն ու հանգամանքները պարզվում են։